Մարտի 14-ին ոստիկանության Երևանու բաժնումը հանձնել է ստացվել, որ անհայտ անձն օգտվելով դրան կողպված չլինելու հանգամանքից մտել է նոր արեշի տներից մեկը, պահարանի մեջ քողարկված տեղից հափշտակել 34,000 ԱՄՆ դոլար, պայուսակից 65,000 դրամ ու փախել։ Հանգամանքից անմիջապես հետո դեպքի վայր է մեկնել ոստիկանության Երևանու բաժնի օպերատիվ խումբը։ Ձեռնարկվել են համալիր որոնողական աշխատանքներ։ Անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված գողությունը հնարավոր որը կատարած լինի Երևանի Բաբաջանյան փողոցի բնակիչ Ամասիա Այվազյանը։ Ժամեր անց ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածյալը ներկայացել է ոստիկանության Երևանու բաժին։ Գողոնն ամբողջությամբ հայտնաբերվել է, դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Ոստիկանության Երևանու բաժնի ծառայողները գողոնով հանդերձ Ամասիա Այվազյանին ներկայացրել են Երևանի և Նուբարաշեն վարչական շրջանի քնչական բաժին, որտեղ քննիչի որոշմամբ Այվազյանը բաց է թողնվել։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը հեռանալու մասին։ Նախաքննությունը շարունակվում է, դեպքին առավել մանրամասն կանդրադառնանք առաջիկա թողարկումներից մեկում։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի մարտի 14-ից 15-ը հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 4 դեպքերն էլ բացահայտվել են։ Արձանագրվել է թմրամիջոցի հայտնաբերման 3 և զենքզինամթերքի արգրավման 1 դեպք։ Բացահայտվել է գողության և խարդախության 10-ական ու պաշտոնյական լիազորությունների չարաշահման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2 և մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 4 պատահար, ինչի հետևանքով 4 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Մարտի 14-ին ոստիկանության կրթահամալիրային այցելել Գևորգյան հոգևոր ճեմարանի սաները ճեմարանի տեսուչ գերաշնոր Տեր Գարեգին Վարդապետ Համբարձումյանի ուղեկցությամբ։ Հյուրերը ծաղիկներ խոնարհեցին ծառայողական պարտականությունները կատարելիս զոհված ոստիկանների հուշակոթողին։ Կրթահամալիրի Սուրբ Վարդան մատուռում կատարվեց միասնական աղոթք, որից հետո հոգևորականները շրջեցին կրթահամալիրի տարածքում, նրանց ներկայացվեց իրականացվող կրթական ծրագրերն ու ուսումնական գործընթացի որոշման ամասներ։ Կրթահամալիրի դահլիճում կրոնը և քրեական իրավունք որպես սոցիալական կարգավորիչներ հարաբերակցության կետերը խորագրով անցկացվեց միջբուհական գիտական սեմինար։ Ելույթ ունեցան ոստիկանության կրթահամալիրի պետ, ոստիկանության գեներալ լեյտենանտ Հովհանես Վարյանն ու Գևորգյան ճեմարանի տեսուչ Տեր Գարեգին Վարդապետ Համբարձումյանը։ Ճեմարանի և կրթահամալիրի սաները հանդես եկան գիտական զեկուցումներով հասարակության իրավական կարգավորման հարցում աստվածաշնչի ազդեցության, քրեական իրավունքում գործուն զղջալու ինստիտուտի և քրիստոնեության մեջ ապաշխարության խորհրդի հարաբերակցության, օրենքի և եկեղեցու որպես ժամանակակից մարդու բարոյականությունը կերտող հիմնադրույթների մասին։ Ավարտին Հովհանես Վարյանը շնորհակալագրեր հանձնեց գիտական սեմինարի մասնակիցներին։ Մարտի 15-ին ճանապարհային ոստիկանության առաջին սպայական գումարտակի ծառայողները մայրաքաղաքում ուժեղացված ծառայություն իրականացրին։ Ճանապարհային ոստիկանության կարգախմբերի ուշադրության կենտրոնում էին կարգազանց հետիոտները։ Հայաստանի Հանրապետության վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 131-րդ հոդվածը հետիոտների կողմից ճանապարհի երթևեկելի մասը ատելու կարգը խախտելու համար նախատեսում է տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով 5,000 դրամ, իսկ ճանապարհային երթևեկության կարգավորման ազդանշաններին չի ենթարկվելու ճանապարհային նշանների կամ ճանապարհային գծանշումների պահանջները խախտելու համար 3,000 դրամ տուգանք։ Հայտնաբերված կարգազանց հետիոտների նկատմամբ կազմվեցին վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ, անձահաստատող որևէ փաստաթուղթ չունենալու դեպքում ոստիկանները նրանց ուղեկցեցին տարածքային ոստիկանության բաժին և անձը ճշտելուց հետո միայն կազմվեց արձանագրություններ։ Նմանօրինակ միջոցառումներ մայրաքաղաքում և ողջ հանրապետության տարածքում իրականացվելու են պարբերաբար։ Ոստիկանությունը հորդորում է երթևեկության բոլոր մասնակիցներին խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության և անվտանգության կանոնները։ Միջոցառումների նպատակը քաղաքացիներին տուգանելը չէ, ճանապարհային երթևեկության կանոնների պահպանումից է կախված յուրաքանչյուրիս անձնական անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի քաղաքացիների ընդունելության կազմակերպման կարգը հաստատելու մասին հրամանի պահանջների համաձայն Հայաստանի Հանրապետության ոստիկանության մարզային վարչություններում կազմակերպվել է տվյալ մարզերի բնակիչների ընդունելություն, որը Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի անունից իրականացնում է Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի աշխատակազմի ղեկավար ոստիկանության գնդապետ Մերոժան Հակոբյանը։ Ընդունելության ընթացքում քաղաքացիները կարող են ներկայացնել Հայաստանի Հանրապետության ոստիկանության իրավասությանը վերաբերող ցանկացած բողոք, այդ թվում ոստիկանության ծառայողների դեպքում։
դեմ, ինչպես նաև դիմում կամ առաջարկություն, որոնք ընդունելությունն իրականացնող ոստիկանության ծառայողի կողմից կդառնան քննարկման առարկա։ Ի կատարումն Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հիշյալ հրամանի մարտի 16-ին Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արարատի մարզային վարչությունում նախատեսվում է կազմակերպել հիշյալ մարզի բնակիչների ընդունելություն։ Ընդունելության համար Արարատի մարզի բնակիչները մարտի 16-ին ժամը 10-ից սկսած կարող են ներկանալ Արտաշատ քաղաքի օգոստոսի 23 փողոցի 122 հասցեում տեղակայված Հայաստանի Հանրապետության ոստիկանության Արարատի մարզային վարչության վարչական շենք։ Իրազեկում է ճանապարհային ոստիկանությունը։ Եթե լրացել է ձեր 18 տարին, զրկված չեք մեքենավարելու իրավունքից, չունեք առողջական սահմանափակումներ, գրանցված չեք թմրաբանական բժշկական հաստատություններում և գիտեք մեքենավարել, կարող եք դիմել ցանկացած հաշվառման քննական ստորաբաժանում վարորդական վկայական ստանալու համար։ Տեսական քննության համար 3000 դրամ վճարելուց հետո անձնագրով և վճարած գումարի անդորագրով մոտենում եք համակարգչային օպերատորին։ Տվյալները ստուգելուց հետո դուք կլուսանկարվեք, ինչից հետո կանցնեք քննական սենյակ։ Այստեղ ունեք 15 րոպե ժամանակ։ Անհրաժեշտ է պատասխանել հոգեբանական 3 և 10-ից նվազագույնը 9 տեսական հարցերին։ Գործնական քննության համար 13000 դրամ վճարելուց հետո կսկսվի քննությունը։ Նշված 9 վարժություններից անհրաժեշտ է ճիշտ կատարել նվազագույնը 8-ը։ Վարորդական վկայականի համար 12000 դրամ վճարելուց հետո անմիջապես կստանաք Հայաստանի Հանրապետության ազգային վարորդական վկայական։ Եղեք տեղեկացված։